Ցավալիորեն տապալված է հայկական դիվանագիտությունը, որոշակի ձեռքբերումների հասած ամբողջ համակարգը հիմնովին տապալվել է։ Այն ինչ Լեհաստանում նախկին դեսպան Էդգար Ղազարյանը ձեռքբերում է անվանում Կոշիկ լիզողներ։ Կոշիկ լիզել է Փաշինյանի պատկերացմամբ։ Ինչքան օտար անձնագրով մարդ եք տեսեք կոշիկները լիզել եք, դեզ էլ թվացել է թե հետա դի։ Այ անինքնասերներ։ Դա իրեն բնորոշ պրիմիտիվ եւ գրեհիկ մեկնաբանությունն է, որը կարող է համապատասխանել միայն դիվանագիտության մասին իր ինտելեկտուալ պատկերացումներին։ Հայկական դիվանագիտության մասին Փաշինյանական մտքերը գրեհկության սահմանն անցել են ու Էդգար Ղազարյանի կարծիքով վնասել են Հայաստանի Հանրապետության պետականությանը, հեղինակությանը։ Այն ստոր կարգավիճակը, որ ինքը ստանձնել է իր հիմիկվա գործունեությամբ, որ ճշնամական երկրի ղեկավարը այլևս չի նկատում իր գոյությունը, եւ ասում է, որ Հայաստանը որպես պետություն գոյություն չունի եւ Հայաստանի վերաբերող հարցերը մենք քննարկենք Ռուսաստանի հետ եւ դա իրականացումա իրականում, ապա կարծում եմ, որ այդ գրեհիկ մեկնաբանությունները իր քաղաքականությանը լրիվ համապատասխանում են։ Ինչ եղավ։ Եղան կորուստներ։ Ալիևի լեզուն երկարեց, քանի որ Փաշինյանը տապալել էր Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Ղազարյանի խոսքով վերածել արկածախնդրության։ Դա վերածվել է արկածախնդրության, որը ընդամենը խաղաղ իրադրությունները վերածումը պատերազմների, լարվածության, կողմերի միջև հակամարտության, բարեկամներին կորցնելու, նոր բարեկամներ չձեռքբերելու դա։ Եվ դիվանագետներ, այսպես կոչված, որոնք դեռևս մնացել են այդ համակարգում, որոնք վերածվել են սովորական խեղկատակների։ Նախկին դեսպանի խոսքով Փաշինյանական ռեժիմը վերջնականապես թաղեց հայկական դիվանագիտությունը, երբ Հայաստան հրավիրեց եվրոպացի դիտորդներին։ Արևմտյան մեր գործընկերները արդեն սկսել են մեզ հետ նայել Ադրբեջանը արևմտյան հարթակներում իր ագրեսիվ գործողությունները ընդդեմ Հայաստանի, բացատրում էր նրանով, որ Հայաստանը պատրաստվում է հայ-ռուսական համատեղ ագրեսիվ հարձակում Ադրբեջանի դեմ։ Այն որ պիտի Ռուսաստանը հարձակվի Ադրբեջանի վրա, այն էլ Հայաստանից, եւ որ Ադրբեջանը ունի ցամաքային սահման եւ ծովային սահման, դա էլ է դժվար պատկերացնել։ Իսկ որպեսզի մեր մտադրության մասին հավաստիանան եվրոպացիները ստեղ գտնվելով, այդ դեպքում հարց առաջանում. եվրոպական երկրներում Հայաստանի դեսպաններն ինչով են զբաղվում։ Դեռ 2018-ի սեպտեմբերին էր պարզ, թե ինչ են անում Հայաստանի դեսպանները եվրոպական երկրներում։ Էդգար Ղազարյանը հիշում է, որ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Հասմիկ Տոլմաջյանը Փաշինյանի տիկնոջ Աննա Հակոբյանի հետ Փարիզի խանութներով էր շրջում, նվերներ գնում Փաշինյանների համար։ Աննա Հակոբյանն էր գրել, որ Շուշանի ու Արփիի նվերների ծախսը իր վրա է վերցրել Ֆրանսիայում Հայաստանի դեսպանը։ Ընտանիքապետություն է ստեղծել Փաշինյանը, ապրում է ամիսը մեկ բնակարանի գնի չափ ծախս պահանջող ամառանոցում ու 100 դրամանոց կարկանդակով մոլորեցնում է հպարտ քաղաքացիներին, ասում է Ղազարյանը։ Տիրացել է ժողովրդի օրինական իշխանությանը եւ այդ իշխանությունը ծառայեցնում է մեր պետության դեմ հայ եւ հայ ժողովրդի ճշտամիների եւ իր անձնական բարեկեցության համար։ Իսկին ինքը նստում է 2 միլիոն դոլարանոց մեքենաներ, գնում է ուտում է 100 դրամանոց պերաշկի։ Մարդկանց ցույց է տալի, որ ինքը 100 դրամանոց պերաշկի ուտող է, խափում է մարդկանց, պահում է վստահություն է խապեյությամբ տիրանում, պահում է այդ իշխանությունը եւ վերադառնում է մի կառավարական ամառանոց, որի պահպանման 1 ամսվա ծախսը 100,000 դոլար է, որտեղ կան խոհարարներ, մատուցողներ, այսինքն իրանք իրանց ապարանքում պերաշկի չեն ուտում։ Խեղկատակների դիվանագիտությունը Հայաստան պետությունն իջեցրել է քաղաքի մակարդակի։ Չհավատացողներին Էդգար Ղազարյանն առաջարկում է կարդալ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանատան հրապարակումը Լիլիթ Մակունցի փետրվարի 23-ին Ֆրեզնո կատարած այցի մասին։ Ասում է, դեսպան Լիլիթ Մակունցը եղել է Ֆրեզնո քաղաքում եւ քննարկվել է Հայաստան-Ֆրեզնո համագործակցության վերաբերող հարցեր, այսինքն պետություն եւ քաղաք։ Դե նույն բանն է, որ Միացյալ Նահանգների դեսպանը քննարկի Ալավերդի Միացյալ Նահանգներ համագործակցությանը վերաբերող հարցեր եւ դրա մասին պաշտոնական հաղորդագրություն տեղադրվի Երևանում ԱՄՆ դեսպանության կայքում։ Մենք կոշիկ լիզող չենք, ճիշտ է ասում Փաշինյանը։ Լեհաստանում նախկին դեսպանը վստահ է, Փաշինյանին անգամ կոշիկ չեն վստահի, նույնիսկ թշնամիները։ Եթե Իլհամ Ալիևը որոշի մաքրել իր կոշիկները, կարող է ժամանակակից մաքրող միջոցների պարագայում լինեն շատ ավելի արդյունավետ միջոցներ, քան Նիկոլ Փաշինյանը։ Նախկին դեսպանի խոսքով օտար երկրներում Փաշինյանի կադրային նշանակումները բացառապես քաղաքական են։
անվտանգության խորհրդի քարտուղարի աներձակը Գերմանիայում Հայաստանի դեսպանը։ Հայաստանակենտրոն, Հայաշահ դիվանագիտության վերջին նշույլներն են կործանել վարչապետ Փաշինյանն ու իր վարչախումբը, հայտարարում է Հայաստանի առաջին արտգործնախարար Ռաֆի Հովանիսյանը։ Այս իշխանության քաղաքականությամբ որևէ առանձին դիվանագետ չի կարող իրացնել գոյություն չունեցող Հայաստանակենտրոն դիվանագիտությունը։ 9 օր է անցել ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումից։ Հայաստանի միջնորդությամբ Հաագայի դատարանը պարտադրել է Ադրբեջանին բացել Բերձորի միջանցքը։ Այդ պահանջը չի կատարվել, որովհետև Հայաստանը չունի պետական դիվանագիտություն, ասում է Ռաֆի Հովանիսյանը։ Սպասել, որ Արցախի ճանաչում կլինի, Հովանիսյանի խոսքով, միամտություն է։ Իհեջուկս գործող իշխանության ինչպես պետք է լինի այս ամեն ինչ, եւ նույն դատարանի որոշումը հետևող քայլեր պետք ունեն։ Ու փորձագետների խոսքով այս քարուքան դարված դիվանագիտական ապարատից Փաշինյանը պահանջում է բարձրացնել Հայաստանի միջազգային հեղինակությունը։ Այսօր դիվանագետի օրվա արթիվ է Հայաստանի վարչապետը ուղերձով դիմել դիվանագետներին։ Թերեզա Կադայեվչյան, Միլենա Պողոսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուշ։